Արդյոք անկելով իմ գործընկերոջ Խոսքին ասեմ, որ ես շատ ուրախ եմ, որ բոլորի աշխատավարձը չի բարձրանալու, սրա մասին արտահայտվել եմ, ևս մեկ անգամ ցանկանում եմ արտահայտվել, որ իրականում ժամանակն է, որ մենք բանակի խնդիրների մասին խոսենք ու անարդարացի կլինի, որ մենք բոլոր զինծառայողների աշխատավարձը բարձրացնենք հավասարաչափ, որտեղ գաղտնիք չէ, որ ունենք պայմանագրային զինծառայողներ, ովքեր լավ չեն տիրապետում կամ չեն տիրապետում այն զենքին, որին կցված են։ Օրինակ, ինչու պետք է այդ զինծառայողի աշխատավարձը ընդհանրապես բարձրանա։ Կամ ֆիզ պատրաստության դասերին չեն ներկայանում, ֆիզ պատրաստությունը զրոյական աստիճանի վրա, օրինակ, չեն կարողանում 100 մետր կամ 1 կիլոմետր վազել։ Ասենք, ինչու պետք է այդ զինծառայողը ակնկալի, որ իր աշխատավարձը պետք է բարձրանա։ Ու սա նաև մոտիվացիա է, սա սոցիալական ծրագիր չի, որ մենք զինծառայողների կյանքի որակը բարձրացնենք։ Սա բանակը հզորացնելու ծրագիր է, որ նաև զուգահեռ իր հետ բերում է զինծառայողների սոցիալական վիճակի բարձրացման։ Բայց սա պետք է տեղերով երկրորդական խնդիրը զինծառայողների սոցիալական խնդիրը լուծել, առաջնային խնդիրը նրանց մարդունակության բարձրացնելու խնդիրն է։ Ու պարոն նախարար, ուզում եմ այս խնդիրների մասին խոսալով մի քանի հարց տալ։ Բանակում բազմաթիվ խնդիրներ ունենք, որոնց մասին լարված իրավիճակի բերումով, պատերազմական իրավիճակի բերումով չենք խոսում, որ թուրքը չիմանա, չուրախանա, բայց այդ խնդիրները կան ու դրա մասին կարծում եմ պետք է կամաց-կամաց սկսենք խոսել ու հասկանալ ինչպես ենք գրադեմ պայքարում, քանի որ միջև խնդիրների մասին չես խոսում, դժվար է դրանց դեմ պայքարելը, օրինակ շատ է տարածված զինծառայողների շրջանում վիճակախաղերով զբաղվելը կամ վիճակախաղեր ընդհանրապես անելը, խմելը, թմրանյութեր օգտագործելը եւ այլ խախտումներ, որոնք բանակում այս պահին զանգցանքներ կամ հանցանքներ, որոնք արկային ինչ-ինչ մակարդակներում ցանկանա իմանալ պաշտպանության նախարարությունը ինչ քայլեր ձեռնարկում, օրինակ վիճակախաղերի դեմ այդ պայքարին։ Ես գիտեմ, որ որոշակի աշխատանքներ գնում են, բայց կուզենամ սրա մասին բարձրաձայնենք ու այս ամբյոնը օգտագործենք։ Օրինակի նախագիծը շատ լավն է, բայց ինչպես նաև գործընկերների հարցերից կարողացանք կռահել, մեր հասարակությունը չի ընկալել ինչ-ինչի մասին է օրենքը, եւ կարծում եմ, որ օրինակ ես երբ Արցախում էի, Արցախի հերոստատեսությամբ շատ հաճախ բարբերաբար գովազդվում է, որ կարող եք դիմել եւ դառնալ պաշտպանության բանակում զինծառայող կամ պայմանագրային զինծառայող, եւ հերոստատեսությամբ շատ հաճախակի նշվում է պայմանները, օրինակ ինչ ծրագիրներ կան նման, որպեսի նաև հերոստատեսությամբ դրա մասին խոսվի ու նաև պարզ մարդկանց բացատրվի, քանի որ ոչ բոլորն են նաև կառավարության նիստերը կամ ազգային ժողովի նիստերը եւ չեն կարողանում լավ ինֆորմացվել։ Եվ երրորդ հարցը, պարոն նախարար, բանակում առաջ խաղացման հարցը, հաճախ ասում են, որ բանակում այն նախկինում դա ակնհայտ փաստ էր, որ բանակում կարող է առաջ խաղացման գնալ այն զինծառայողը, ով ունի ծանոթներ, բարեկամներ, 12 ախպերների հետ ինչ-որ կապեր եւ այլն, ու այդ աստիճանավանդակով կարող էր առաջ խաղացում լինել։ Հիմա խոսվում է, որ կան շրջանակներ, որ խոսում են, որ բանակում բան չի փոխվել եւ առաջ խաղացում կարող ես ունենալ, եթե ունես լավ կապեր, կցանկանամ նաեւ սրան անդրադառնալ, ինչպես է բանակում տեղի ունենում առաջ խաղացումը ընդհանրապես եւ ինչպես է ընտրվում նոր կադրերը թափուր պաշտոնների համար։ Շնորհակալություն բանասերությանը, որ իհարկե հասարակության պետք է շատ խոսել բոլոր միջոցներով, ազգային ժողովի արդյունից, հերոստատության, մամուլի մեր գործընկերները անհատ խնդրում ենք լուսաբանեք այն, ինչը բովանդակությունը վերաբերվելու է մեր բանակի հզորացմանը, կայացմանը եւ մեր երկրի անվտանգությանը, բայց սենսացիաների հետևից են գնում, բայց ոչինչ, այս բոլոր փաթեթները, որոնք օր-օրի ավելանում են, դա ամբողջական են դարձնում այս խնդիրների լուծումը։ 12 եղբայրներ, ես գիտեմ, որ այլևս չկան, եղբայրներ կան, բայց նրանք այլևս 12-ը չեն, եւ նրանց հովանավորությունը վերջացավ գուցե 2 տարի առաջ արդեն։ Իսկ ինչ վերաբերվում է ծանոթ բարեկամ, հենց այս բոլոր նախաձեռնությունները, այս համակարգերը, որ դրվում են, հենց ծանոթ բարեկամների դեմ պատաշարվում, ես այդպես եմ ընկալել եւ իմ խոսքում միշտ անդրադառնում եմ այս բարեփոխումներին, որը անվանել ենք պատերազմի դասեր քաղելու համակարգի ստեղծում։ Պարոն նախարար, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, խնդիրների մասին
ոչ թե պետք չի խոսել, պետք է շատ խոսել։ Իհարկե, խնդիրները ունենում են երկու մաս՝ հրապարակային եւ փակ մաս։ Եվ պարոն Քոչյանը միշտ կարող է նախաձեռնել փակ քննարկումներ, որին ես միշտ պատրաստակամ եմ գալ ու պատասխանել ձեր հարցերին, նաեւ ակնկալել ձեր օժանդակությունը, օգնությունը։ Բանակը զերծ չէ խնդիրներից, այլ խնդիրները շատ են։ Այդու նաեւ արատավոր երևույթներից։ Մենք դրա դեմ հետևականորեն պայքարում ենք, բայց այո, օրենսդրական մի շարք նախաձեռնությունների կարիք կա, ոչ թե նրա համար, որ դրա հիմնական աղբյուրը եւ օրրանը բանակն է ամենևին։ Բանակը հասարակության արտացոլումն է, բաղկացուցիչն է, եւ ուղղակի այնինչ բաց հասարակության մեջ թույլատրելի է կարելի է բանակում արգելված է լինում երբեմն։ Եվ պետք է ուղղակի տարբեր նախաձեռնություններով ու արգելքներով դրանք սահմանափակենք, ընդհուպ արմատախիլանենք։ Եվ այստեղ ձեր աջակցությունը իհարկե անհրաժեշտ է ունենալ։ Երբ կունենանք փակ քննարկում, սրա մասին ավելի մանրամասն կխոսենք, այո, քայլեր ձեռնարկում ենք, այդտուն նաև սմարթֆոն հեռախոսների սահմանափակման պրոցեսը, այդ ամենը միտված է նրան, որ զինվորականությունը զբաղվի իր գործով, իր անելիքով, մասնավորապես իր զորամասի, իր ծառայության շրջանակներում։ Քավլիցի տանը ոչ մեկին չի արգելում հեռախոս ունենալ կամ սմարթֆոն հեռախոս ունենալ։ Մյուս հարցը, ինչ վերաբերում է քարոզին, երբ երկրորդ ընթերցման օրենքը կընդունվի, բնականաբար կլինի նաև հերոստատեսությամբ դրա մասին գովաստ, սոցիալական հոլովակներ, որտեղ մարդկանց կներկայացնենք, թե ինչ փոփոխություններ կան եւ ինչ հնարավորություններ ունեն նրանք։ Մնացած ամեն ինչ, ասում եմ, քննարկելի է, մի մասը ուղղակի փակ։ Շնորհակալ եմ։